ի սկզբանե Կոմիտասը որպես Մեծ Եղեռնի խորհրդանիշ Կոմիտաս թանգարան ինստիտուտի հիմքում չի դրվել։ Ավելին, դրվել է նպատակ այդ կերպարը հաղթահարելու։ Սա սխալ չմեկնաբանվեմ, միանգամից շեշտեմ, որ ոչ թե Եղեռնի մասին չխոսելու, այն շրջանցելու փորձ է, բնավ։ Ոչ թե Կոմիտասի կյանքում այդ արհավիրքը զեղչելու փորձ է, ոչ մի դեպքում, այլ ուրիշ նպատակ է հետապնդում, որ Կոմիտասի թողած ժառանգությունը ճիշտ հակառակը Եղեռնը հաղթահարած ժողովրդի ցուցանիշ է։ Այսինքն եղեռնված ժողովուրդը այդ մշակույթով չէր կարող ապրել։ Դա ապրող հազարամյակներին միտված ժողովրդի մշակույթ է։ Այսինքն Կոմիտասի ժառանգության հետևից եթե մենք քայլում ենք, մենք ապացուցում ենք, որ մենք հաղթահարել ենք այդ սև էջը մեր պատմության մեջ, այլ ոչ թե մնացել ենք դրա սիմվոլի ճնշման տակ։